Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Բոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Մենք ունենք ավելի լավ ուխտ, հիմնված ավելի լավ խոստմունքների վրա, եւ ունենք ավելի լավ փոխհարաբերություն Աստծո հետ։ Մենք այնպիսի հուսահատ վիճակում էինք, որ Էնդրուի խոսքը կարծես կյանք լիներ մեզ համար, այն կարծես ներս էր թափանցում հեռուստացույցի միջոցով, եւ մեր կյանքի յուրաքանչյուր բնագավառում շրջադարձ կատարվեց։ Իսկ այժմ լսենք Էնդրուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման չորեքշաբթի օրվա թողարկում։ Մենք մոտենում ենք շնորհքի եւ հավատքի մասին թեմայի ուսուցման ավարտին։ Այս թեմայի շուրջ ես հրատարակել եմ գիրք, որի վերնագիրն է «Ապրել շնորհքի եւ հավատքի հավասարակշռության մեջ»։ Սա առաջին ուսմունքն է, որը լույս է տեսել գրքի տեսքով 1980-ական թվականներին։ Դա շատ վաղուց էր։ Սա մի հիմնարար ուսմունք է, որն ազդեցություն է թողել այն ամենի վրա, ինչ ես անում եմ։ Եվ այս ուրբաթ այս նյութերը կառաջարկվեն վերջին անգամ, այնպես որ քաջալերում եմ ձեզ ձեռք բերել դրանք։ Իրականում շատ քչերն են, որ ապրում են շնորհքի եւ հավատքի հավասարակշռության մեջ։ Միայն այս երկուսի միավորման դեպքում է արձակվում Աստծո զորությունը։ Եթե դուք ընկնեք շնորհքի ծայրահեղության մեջ, որտեղ ամեն բան կախված է Աստծուց, եւ ինչ էլ անեք, նշանակություն չունի, թեկուզ փնտրեք Տիրոջը, նշանակություն չունի, ամեն բան Աստծո շնորհքով է, այդ դեպքում դուք խնդիրների առջև կկանգնեք, դա սխալ է, մոլորություն։ Սխալ է նաև այն, երբ ընկնում եք հավատքի ծայրահեղության մեջ, մտածելով, որ միայն պետք է հավատալ եւ ձեր հավատքը շարժում է Աստծուն։ Ճիշտ հավասարակշռությունը հաստատվում է այն ժամանակ, երբ հասկանում ենք, որ Աստված ամեն բան անում է շնորհքով, սակայն այդ շնորհքի մեջ մտնում ենք հավատքի միջոցով։ Հռոմեացիների 5-րդ գլուխ 2-րդ խոսք։ Այդպես է գրված. Այստեղ այսպիսով արդեն 3 շաբաթից ավել է մենք խոսում ենք այս թեմայի շուրջ եւ շուտով կավարտենք հաղորդումների այս շարքը։ Այս շաբաթ ես սկսեցի խոսել այն մասին, թե ինչպես վերափոխվեց իմ փոխհարաբերությունն Աստծո հետ, երբ ես հասկացա Աստծո շնորհքը եւ իմացա, որ նրա սերը հիմնված է շնորհքի, այլ ոչ թե գործերի վրա։ Դա ինձ տվեց խաղաղություն եւ ապահովություն։ Հռոմեացիների 5-րդ գլխի առաջին խոսքում ասվում է. Արդ մենք հավատքով արդարացած լինելով Աստծո հետ խաղաղություն ունենք։ Ես ունեմ խաղաղություն իմ փոխհարաբերության մեջ, ինչը ցավոք չունեն շատ մարդիկ, ում ես ծառայում եմ։ Եթե նրանք բարի բան են արել ու այսօր էլ հրաշալի բան են անում, նրանց սրտում խաղաղություն չկա, որովհետև վաղը նորից պետք է բարին անեն, նրանք կորցնում են ամեն բան։ Դրա պատճառն այն է, որ ամբողջ ծանրաբեռնվածությունն իրենց վրա է դրված։ Երբ դուք հասկանում եք, որ Աստծո սերը ձեր հանդեպ անվերապահ է, հանգստություն եք գտնում այն բանում, որ նա սիրում է ձեզ։ Սակայն դա չի ստիպում ձեզ թմրել ու ոչինչ չանել։ Դուք ջանք եք թափում, որովհետև թեև Աստված սիրում է ձեզ, դուք ցանկանում եք վերապրել դա, դուք չեք ուզում կորցնել այդ հայտնությունը։ Դուք չեք ուզում, որ Սատանան կուրացնի ձեզ եւ խստացնի ձեր սիրտը։ Այդ պատճառով, այո, դուք ապրում եք սուրբ կյանքով եւ փնտրում Աստծուն, բայց դա չեք անում Աստծուն հաճեցնելու եւ նրա բարեհաճությունը վաստակելու նպատակով։ Դուք դա անում եք արտահայտելով ձեր գոհությունն ու երախտագիտությունը այն շնորհքի համար, որ նա արդեն տվել է ձեզ։ Այդպիսի մոտեցումը խաղաղություն եւ անվտանգություն է ապահովում Տիրոջ հետ ձեր փոխհարաբերություններում, ինչը ցավոք չունեն շատ քրիստոնյաներ։ Սա իսկապես հզոր է, այսպիսով որտեղից է այս սխալ մտածելակերպը, համաձայն որի մենք պետք է վաստակենք այն ամենը, որոնք գալիս են Աստծուց։ Գիտեք, ես կարող եմ հավանաբար 1 ամիս եւ ավելի անցկացնել սովորեցնելով այս մասին, սակայն թույլ տվեք տալ դրա համառոտ բացատրությունը։ Ես կարծում եմ, որ կան 2 աղբյուրներ։ Դրանցից մեկը պարզապես մարդկային էությունն է։ Մեղանչած մարդկային արարածները հիմնականում սիրում են այն մարդկանց, ովքեր սիրում են իրենց։ Դուք լավ եք վարվում այն մարդկանց հետ, ովքեր լավ են վարվում ձեզ հետ։ Այստեղ դու ինձ, ես քեզ մոտեցումն է։ Եթե դու քորես իմ մեջքը, ես էլ քո մեջքը կքորեմ, այսպիսին է մարդկային արարածը, ու մենք ընդունում ենք այս բանը, ինչի մեջ մեծացել ենք եւ ինչը միլիոնավոր անգամներ ամրապնդվել է մեր մեջ։ Հետո մենք դա փոխանցում ենք Աստծուն եւ մտածում, թե այդպես էլ Աստված է վարվում մեզ հետ։ Նա տալիս է մեզ այն, ինչին արժանի ենք։ Նա գոհ է մեզնից, երբ բարի բան ենք անում եւ դժգոհ է, երբ վատ բան ենք անում։ Մեզ սովորեցրել են, որ սերը պայմանական է։ Եվ մեզ ընդունում են մեր գործերի հիման վրա։ Այդպես է գործում ամբողջ մարդկային ցեղը։ Դա մեղանչած մարդկային էությունն է։ Կա նաև երկրորդ աղբյուրը, եւ սա կարող է զարմացնել ձեզանից ոմանց։ Դուք գիտեք, որ Աստվածաշունչը հին կտակարանը սովորեցնում է, որ Աստված տալիս է ձեզ այն, ինչին արժանի եք։ Ես ժամանակ չունեմ սա ամբողջությամբ բացատրելու, սակայն բավականին լայնածավալ ուսմունք ունեմ այս մասին։
Թերևս կես տասնյակից ավելի հաղորդումներ կան, որտեղ ես սովորեցնում եմ հին կտակարանի օրենքի եւ նոր ուխտի շնորհքի միջև եղած տարբերության մասին։ Հին կտակարանում Աստված իսկապես պատասխանում էր մարդկանց նրանց գործերին համապատասխան։ Եթե նրանք այս բանն անեին, Աստված էլ սա կաներ։ Դա է պատճառը, որ այն կոչվում է հին ուխտ։ Դա այն ուխտը չէ, որի մեջ մենք այսօր գտնվում ենք։ Աստված այսօր մեզ հետ այդպես չի վարվում։ Հիսուսը վերջ տվեց հին ուխտին եւ բերեց նոր ուխտ։ Եվ այն, ինչի մասին ես խոսում եմ, Աստծո շնորհքն է եւ նրա սերը, որը հիմնված է ոչ թե մեր գործերի, այլ հավատքի վրա։ Սա է նոր ուխտը, որը տարբերվում է հին ուխտից։ Առակաց 16-րդ գլխի 6-րդ խոսքն ասում է. «Ողորմությամբ եւ ճշմարտությամբ կքավվի անօրենությունը եւ Տիրոջ վախով մարդ կհեռանա չարից»։ Տիրոջ երկյուղը պատժի վախը, մերժվելու վախը կստիպեն մարդկանց պահպանել որոշակի չափանիշներ։ Բայց դա նրանց երբեք չի ազատի։ Միգուցե նրանց գործողություններում որոշակի չափանիշներ պահպանվեն, սակայն իրենց սրտում նրանք երբեք ազատ չեն լինի։ Սա կարևոր պնդում է։ Հին կտակարանի օրենքը մարդկանց մեջ վախ էր դնում, եւ այն կիրառվում էր Աստծո պատժի ու դատաստանի հետ։ Բայց նոր ուխտում բոլորովին այլ է։ Հռոմեացիների 2-րդ գլխի 4-րդ խոսքն ասում է. «Աստծո քաղցրությունը քեզ ապաշխարության է տանում»։ Նոր ուխտում մարդկանց ապաշխարության է տանում ոչ թե պատժի վախը, այլ Աստծո քաղցրությունը։ Աստծո շնորհքն է, որ Քրիստոսով հայտնվեց եւ կրեց ձեր մեղքերը։ Այժմ, միթե ես ասում եմ, որ այլևս դժոխք չկա։ Ոչ, դժոխք կա եւ մարդիկ կարիք ունեն իմանալու այդ մասին, նրանք պետք է մերժեն այն եւ ընտրեն երկինքը։ Բայց հին ուխտում այդպես չէր, պատժի վախն էր, որ մարդկանց մոտեցնում էր Աստծուն, իսկ նոր ուխտում անօրենությունը քավվում է ողորմությամբ եւ ճշմարտությամբ։ Սա խոսում է Աստծո քաղցրության կամ բարության մասին։ Գիտեք, ես հավատում եմ, որ Աստված հին ուխտում այդպես էր վարվում հետևյալ պատճառով։ Դա նման է երեխա դաստիարակելուն։ Նախքան երեխան կհասնի այն մակարդակին, որ կհասկանա ամեն բան եւ կունենա բավականաչափ կյանքի փորձ, որպեսզի հասկանա այն բաները, որոնք իմանալու համար տասնամյակներ են պահանջվում, դուք ստիպված եք նրան որոշակի բաներ սովորեցնել։ Օրինակ, նա չի կարող գնալ եւ եղբոր կամ քրոջ ձեռքից խլել խաղալիքը։ Ամեն բան միայն նրա օգտին չպետք է ծառայի, նա պետք է սովորի հնազանդվել։ Նա պետք է սովորի քնել որոշակի ժամին, նա պետք է սովորի ուտել բաներ, որոնք միգուցե չի ցանկանում ուտել եւ այլն։ Ինչպես եք սովորեցնում փոքր երեխային։ Միթե սպասում եք այնքան, մինչև նա բավականաչափ մեծանա, որպեսզի կարողանաք նրա հետ կշռադատել։ Եթե այդպես եք անում, ապա դա է պատճառը, որ երեխաներն այդպիսի խառնաշփոթ են ստեղծում։ Վաղ տարիքից նրանց մեջ չեն ներարկվել այս բաները։ Բայց ինչպես եք մեկամյա, երկուամյա երեխային հասկացնում, որ նա չի կարող գնալ եւ խլել խաղալիքը, խփել մարդկանց եւ այլն։ Եթե փորձենք նրա հետ կշռադատել ու ասել, որ եթե նա այդպես վարվի, ուրեմն եսասեր է, որովհետև Հիսուսն ասաց, ավելի երանելի է տալը, քան առնելը, նա չի հետևում Հիսուսին, այլ հետևում է սատանային, նա հնազանդվում է սատանային, իսկ Հովհաննեսի 10:10-ն ասում է. «Գողը չի գալիս, բայց միայն որ գողանա եւ սպանի եւ կորցնի», ու եթե նա այդպես անի, սատանան կգա եւ նրան դատարկաձեռն կթողնի, ու նա երբեք չի կարողանա պահպանել իր աշխատանքը, որովհետև եսասեր է, նա երբեք չի կարողանա պահպանել իր ընտանիքը, նա երբեք չի կարողանա սա անել, նա անել։ Եթե դուք փորձեք այս բաները բացատրել մեկամյա երեխային, նա ձեզ չի հասկանա։ Բայց գիտեք թե դուք ինչ կարող եք անել։ Դուք կարող եք նրան ասել, որ եթե նորից գնա եւ խլի այդ խաղալիքը, կամ խփի իր եղբորը կամ քրոջը, ապա դուք կապտակեք նրան։ Եվ թեև նա կարող է չհասկանալ, որ ավելի երանելի է տալը, քան առնելը, թեև կարող է չհասկանալ, որ երբ հնազանդվում է սատանային, վերջինս գալիս է, որ գողանա եւ սպանի ու կորցնի, կարող է նույնիսկ չիմանալ, որ կա Աստված կամ սատանա, երկինք կամ դժոխք, կարող է եւ չունենալ հայտնություն այս բաների մասին, սակայն եթե դուք պատիժ կիրառեք եւ նա կիմանա, որ ապտակ է ստանալու, այդ դեպքում հաջորդ անգամ, երբ ցանկանա խփել որևէ մեկին կամ նրանից խաղալիքը խլել, նա չի անի դա վախենալով պատժից։ Այնպես որ դա անհրաժեշտ է։ Դուք պետք է պատժի որոշակի ձև սահմանեք ու փոքր երեխային սովորեցնեք, թե ինչն է ճիշտ, ինչը սխալ։
Նրա մեջ պետք է ձևավորվեն ճշտի ու սխալի այս սովորությունները եւ նա պետք է որոշակի գիտելիքներ ձեռք բերի բարու եւ չարի մասին, նախքան նա կկարողանա հասկանալ այդ ամենի ետևում գտնվող պատճառները։ Ես մեծացել եմ Բանուկ փողոցում։ Հայրս մահացել է, երբ ես փոքր երեխա էի։ Մայրս շարունակ սպառնում էր, որ կծեծի ինձ, եթե երբևէ այդ փողոցն անցնեմ առանց երկու կողմը նայելու։ Ու գիտեք ինչ, ես մի քանի անգամ լավ ծեծ եմ կերել այդ բանի համար։ Եվ մինչև այսօր, երբ մեքենայով կամ ոտքով փողոց եմ հատում, կրկնակի նայում եմ երկու կողմը։ Մինչև հիմա ես ծայրահեղ զգույշ եմ ու փողոցն անցնելիս երկու կողմն էլ նայում եմ, որովհետև դա ներարկվել է իմ մեջ։ Ու դա անելու պատճառը այն ժամանակ նախքան 10 տարեկան դառնալը պատժվելու վախն էր։ Ես չէի հասկանում, որ դրա նպատակը իմ կյանքը փրկելն էր։ Ես չէի հասկանում, որ դա այն բանի համար էր, որ ես վրայերթի չենթարկվեի մեքենայի կողմից։ Երկու կողմը նայելու իմ շարժառիթն այն էր, որ մայրս չծեծեր ինձ։ Բայց հիմա իմ մայրը չկա, նա Հիսուսի հետ է, նա իմ կողքին չէ։ Ես չեմ վախենում ծեծվելուց։ Բայց շարունակում եմ նայել փողոցի երկու կողմը, որովհետև թեև այն ժամանակ դրա շարժառիթն այլ էր եւ այն ծառայում էր իր նպատակին, հիմա հասկանում եմ, որ դրա պատճառը ոչ թե ինձ ծեծելն էր, այլ վրայերթի չենթարկվելը, բեռնատարին չբախվելը։ Հին կտակարանում մարդիկ չէին կարողանում վերստին ծնվել, ինչպես այսօր են ծնվում։ Այդ պատճառով նրանք չէին կարող հոգևոր ճշմարտությունն ընկալել այնպես, ինչպես մենք ենք ընկալում։ Առաջին Կորինթացիների 2-14 խոսքն ասում է. «Շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, նրանք հիմարություն են նրա համար, եւ չի էլ կարող գիտենալ, որովհետև հոգևոր կերպով են քննվում»։ Հին ուխտում մարդիկ վերստին ծնված չէին։ Նրանք չունեին նույն հոգևոր զանազանումն ու ընդունակությունը, ինչ մենք այսօր ունենք։ Ուստի ինչպես կարող եք սովորեցնել որևէ մեկին, ով զուրկ է այս ընդունակությունից, անել ճիշտ բան, եթե նա չի հասկանում հոգևոր ճշմարտություններն ու հոգևոր բաները, որոնք կանգնած են դրա ետևում։ Դա շատ նման է ծնողին եւ նրա փոքր զավակին։ Միգուցե նա չի հասկանում, թե ինչու չի կարելի մարդկանց խփել, եսասեր լինել եւ այլ բաներ անել։ Միգուցե չի հասկանում դրանց իրական նշանակությունը, բայց դուք կարող եք նպաստել այն բանին, որ պատժվելու վախի պատճառով նրա մեջ ձևավորվեն սովորություններ եւ վարքագծի կանոններ։ Նմանապես Աստված հին կտակարանի մարդկանց, ովքեր չէին կարող հասկանալ հոգևոր ճշմարտություններն այնպես, ինչպես ես եւ դուք, հիմնականում կանոններ էր տալիս, ցույց էր տալիս, որ օրինակ, եթե նրանք գնան եւ այսինչ բանն անեն շաբաթ օրը, ապա նա կսպանի նրանց։ Եթե որևէ մեկը շաբաթ օրը փայտ ժողովի, նա կսպանվի։ Մինչդեռ նոր ուխտում Հիսուսը ցույց տվեց, որ շաբաթը խնդիր չէ։ Նրա աշակերտները քանդեցին կրոնական ավանդույթները շաբաթի վերաբերյալ։ Նրանք ցորենի հասկերը փշրեցին ձեռքերի մեջ եւ կերան, ու փարիսեցիները մեղադրեցին նրանց շաբաթը պղծելու համար։ Իսկ Հիսուսն ասաց, որ մարդը չստեղծվեց շաբաթի համար, այլ շաբաթը մարդու համար եղավ։ Այնուհետև Պողոսը Կողոսացիների 2-16 եւ 17-րդ համարներում ցույց տվեց, որ շաբաթն ընդամենը նոր կտակարանական հանգստի խորհրդապատկերն է։ Ես այդ մասին սովորեցրել եմ մի քանի շաբաթ առաջ այս թեմայի շրջանակներում։ Շաբաթը շնորհքի եւ հավատքի խորհրդապատկերն էր։ Այն ցույց էր տալիս, թե ինչպես մենք պիտի հավատանք այն բանին, ինչ Աստված արել է մեզ համար, այլ ոչ թե ինչ մենք ենք անում նրա համար։ Ահա այս ամենի մարմնացումն էր շաբաթը, բայց հին կտակարանում մարդիկ չէին կարող հասկանալ, թե ինչ է խորհրդապատկերը։ Նրանք չէին կարող ընկալել բոլոր խորհրդապատկերները, ուստի Աստված պարզապես կիրառեց պատժի միջոցը։ Եթե շաբաթ օրը փայտ ժողովեք, ես ձեզ կսպանեմ։ Մարդիկ քարկոծվելով սպանվում էին շաբաթը չպահելու համար, ու դա պարտադիր կիրառվում էր եւ պատժի վախն էր, որ մարդկանց ստիպեց սուրբ կյանքով ապրել, իսկ դա սահմանափակեց սատանայի մուտքը նրանց կյանքի մեջ։ Նրանց սրբությունը չէր կարող նրանց ընդունելի դարձնել Աստծո մոտ, որովհետև ոչ ոք երբեք չի կարող այդ աստիճան սուրբ լինել։ Նույնիսկ եթե դուք 99 բան անում եք, բայց մեկը բաց թողնում, քննությունը չեք հանձնում։ Դուք կամ պետք է կատարյալ լինեք, կամ ունենաք փրկիչ, ով կատարյալ է։ Սակայն պատժի վախը իսկապես ստիպեց նրանց հեռանալ չարից եւ սահմանափակեց սատանայի մուտքը նրանց կյանքի մեջ։ Նրանք դադարեցին սպանություն գործել։ Նրանք դադարեցին գողանալ ու սուտ խոսել եւ նման այլ բաներ անել, որովհետեւ վախենում էին պատժից։ Այսպիսով դա սահմանափակեց սատանայի մուտքը նրանց կյանքի մեջ։ Բայց դրա վատ կողմն այն էր, որ նրանք սկսեցին վստահել իրենց գործերին։
Նրանք սկսեցին իրենց համեմատել այլ մարդկանց հետ եւ մտածել, որ իրենք չեն հայոյում, փնփնթում, բամբասում կամ լինում նրանց կողքին, ովքեր այդպիսի բաներ են անում։ Ես չեմ անում այն, ինչ այս մարդն է անում, Աստված պարտավոր է ինձ սիրել ավելի, քան այս մարդուն։ Ոչ, Աստված երբեք չսիրեց մեզ այն պատճառով, որ մենք լավն էինք, նա սիրեց մեզ, որովհետև նա սեր է։ Ու մարդիկ սխալ են հասկացել հին կտակարանի օրենքը։ Եվ ցավալի է նշել, որ այսօր սովորական քրիստոնյան դեռևս փորձում է Աստծո հետ հարաբերվել, պահպանելով հին ուխտի օրենքը եւ չափանիշները։ Պատճառ կա, որ այն կոչվում է հին ուխտ, դա նոր ուխտը չէ, այն ուխտը չէ, որի ներքո այսօր մենք ապրում ենք եւ դուք չպետք է հարաբերվեք Աստծո հետ, հենվելով գործերի վրա հիմնված մտածելակերպի վրա։ Մարդիկ սրանք հզոր պնդումներ են, եւ ես կարող եմ երաշխավորել ձեզ, որ սովորական քրիստոնյան շնչասպառ է լինում այսպիսի բաներից։ Նա պարզապես չի հասկանում դա։ Միջին հաշվով քրիստոնյայի համար հին եւ նոր ուխտերի միջև միակ տարբերությունը Աստվածաշնչի մեջտեղի մասում գտնվող դատարկ էջն է։ Բայց նա խառնում է դրանք իրար եւ փորձում Աստծո հետ հարաբերվել հիմնվելով հին ուխտի օրենքի վրա։ Հին ուխտի օրենքը տրվեց վերստին չծնված մարդկանց, որպեսզի նրանց մեջ վախ դրվեր, որը կստիպեր նրանց հեռանալ չարից։ Առակաց 16:6-ում գրված է. «Տիրոջ վախով մարդ կհեռանա չարից»։ Բայց դա երբեք չէր սրբում նրանց։ Այս խոսքի առաջին մասում ասվում է. «Ողորմությամբ եւ ճշմարտությամբ կքավվի անօրենությունը»։ Անօրենությունը քավվում է միայն ճշմարտության միջոցով։ Հիսուսն է ճշմարտությունը։ Նա է ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Աստծո խոսքը ճշմարտություն է Հովհաննեսի 17:17, եւ միայն նոր ուխտի ճշմարտության ու Հիսուսի արածի շնորհիվ մարդ կարող է երբևէ սրբվել եւ ունենալ առողջ փոխհարաբերություն Աստծո հետ։ Եթե դուք ապրում եք հին ուխտի օրենքով եւ գործերի վրա հիմնված մտածելակերպով, որի համաձայն դուք պետք է վաստակեք ցանկացած բան, այդ դեպքում երբեք խաղաղություն չեք ունենա Աստծո հետ։ Ձեր փոխհարաբերությունն Աստծո հետ վեր ու վար կլինի, կախված ձեր գործերից։ Եվ հենց այսպես է սովորական շարքային քրիստոնյան ապրում։ Նա երբեմն ուրախություն է զգում։ Գիտեք ինչու՞, որովհետև արժանի է զգում դրան։ Նա բարի բան է արել, ուստի թույլ է տալիս, որ իր ներսում գտնվող Աստծո սերն ու ուրախությունը Երևան գան։ Աստված գոհ է իրենից, ինքն էլ գոհ է իրենից եւ նա ուրախանում է ու մտածում Աստծո բարության մասին։ Այնուհետև, երբ սխալ բան է անում, կարծես թե փակում է խցանը ու մտածում, որ Աստված հիմա դժգոհ է իրենից։ Ու նա չի կարող սիրել իրեն եւ հենց ինքն է կանգնեցնում սիրո, ուրախության եւ խաղաղության հոսքը։ Աստված չէ խցանը փակողը։ Նա չի արձագանքում ձեր գործերին։ Աստված սիրում է ձեզ, չնայած նրան, թե ով եք դուք։ Սակայն ձեզ դատապարտողը, խցանը փակողը եւ Աստծուն սիրել թույլ չտվողը հենց դուք եք։ Ես այստեղ մի քանի պնդումներ կանեմ, որոնք ձեզանից ոմանք թերևս առաջին անգամ կլսեն իրենց կյանքում։ Եթե դուք այդտեղ նստած մերժվածություն եք զգում եւ Աստծուն ասում. «Օ Աստված, դու այնքան դժգոհ ես, ես գիտեմ, որ դու բարկացած ես ինձ վրա, դու վրդովված ես, ես չեմ կարող հավատալ, որ դու սիրում ես ինձ, իսկ եթե իսկապես դեռ սիրում ես ինձ, ապա գիտեմ, որ դու չես կարող երբևէ օգտագործել ինձ, եւ ինչպես դու կարող ես հանդուրժել ինձ, երբ ես այսպիսի ապրելակերպ ունեմ»։ Եթե դուք այդպես եք մտածում, ապա ես ասում եմ ձեզ, որ դա Աստված չէ, դա դուք եք։ Թույլ տվեք ձեզ հետ կիսել մի հատված Եսայի 54-րդ գլխից։ Եթե հնարավորություն ունեք, անպայման կարդացեք սա ձեր Աստվածաշնչում, որովհետև ձեզանից ոմանք չեն հավատա, որ այն գրված է Աստվածաշնչում։ Եսայի 54-րդ գլուխ։ Անշուշտ 54-րդ գլուխը հաջորդում է 53-րդ գլխին, որտեղ խոսվում է այն մասին, որ Հիսուսը վեր առավ մեր ցավերը եւ կրեց մեր վշտերը։ Նա նման էր մի ոչխարի, որ մորթվելու էր տարվում, ու նա արեց այս ամեն բաները։ Ապա 54-րդ գլխում գրված է, որովհետև Նոյի ջրերի պես է սա ինձ համար, որ երթում արի, թե այլևս պիտի չանցնեն Նոյի ջրերը երկրի վրա, նույնպես էլ երթում արի, որ քեզ չբարկանամ եւ քեզ չհանդիմանեմ։ Մարդիկ, սա հզոր է, կրկին սա Հիսուսի քավության կողմնակի արդյունքներից է։ Սա այն է, ինչի մասին խոսվում է Եսայա 52 եւ 53-րդ գլուխներում, 54-րդ գլխում նշվում են օգուտները։ Այս ամենը մարգարեություն է։ Եսայան անձամբ չի վերապրել այս բաները, նա մարգարեանում էր մեր օրերի մասին, այն մասին, թե ինչ էր Աստված անելու մեզ համար, այնպես որ սա արտացոլում է նոր ուխտը, եւ խոսքն ասում է, որ սա Նոյի ուխտի նման է, որի ժամանակ Աստված ասաց, որ այլևս երկիրը չի կործանի ջրհեղեղով։ Դա պայմանական չէր։ Նա չասաց, որ եթե դուք սուրբ ապրեք եւ ինձ չբարկացնեք, ինչպես բարկացրին անցյալում, ես այս բանը կանեմ։ Ոչ, դա ոչ պայմանական ուխտ էր եւ այնքան կարեւոր էր, որ նա համեմատեց այն Նոյի ուխտի հետ, որովհետեւ Նոյի ուխտը ոչ պայմանական էր։ Որոշ ուխտեր ունեին պայմաններ, Նոյի ուխտը ոչ պայմանական էր։
Աստված ոչ մի պայմաններ չդրեց, անկախ այն բանից, թե ինչ կանի մարդը, անկախ այն բանից, թե որքան մեղավոր կդառնա այս աշխարհը, այն այլևս երբեք չի տեսնի համաշխարհային ջրհեղեղ։ Աստված մեզ տվել է իր խոսքը դրա վերաբերյալ, նմանապես անկախ այն բանից, թե ինչ կանեք կամ որքան անսուրբ կդառնաք, Աստված ձեզ հետ ուխտ է կնքել առ այն, որ երբեք չի բարկանա եւ չի հանդիմանի ձեզ։ Սա վերաբերում է նրանց, ովքեր ընդունել են այս նոր ուխտը։ Եթե դուք նոր ուխտից դուրս եք գտնվում, եթե Քրիստոսին չեք ընդունել որպես ձեր Տեր, ապա չունեք մուտք այս ուխտի մեջ։ Դուք կարող եք մտնել այս ուխտի մեջ Հիսուսին դարձնելով ձեր Տերը եւ խոնարհվելով ու ընդունելով փրկությունը որպես նվեր։ Բայց նրանք, ովքեր ընդունել են սա, Աստված երբեք չի բարկանա եւ չի հանդիմանի ձեզ։ Բայց ես կարող եմ երաշխավորել, որ որոշ մարդիկ, ովքեր դիտում են այս հաղորդումը, գիտեն, որ իրենք վերստին ծնված են, եւ եթե հենց հիմա մահանան, կգնան երկինք։ Դուք որևէ կասկած չունեք, դուք Հիսուսին ընդունել եք որպես ձեր Տեր, մինչդեռ ասում եք այնպիսի բաներ, ինչպես օրինակ Աստված բարկացած է ինձ վրա, Աստված դժգոհ է ինձանից, Աստված չի օրհնի ինձ, նա չի օգտագործի ինձ։ Աստված ասում է, որ այդպես երբեք չի լինի։ Այն դատապարտությունը, որ դուք զգում եք Աստծուց չէ, այն գալիս է հին կտակարանի օրենքից, որը հիմնված էր գործերի վրա, ու դուք չեք նորոգել ձեր միտքը նոր ուխտի համար։ Դուք ապրում եք հին ուխտի մեղքի զգացողության ու դատապարտության տակ եւ փորձում եք հինն ու նորը իրար խառնել, որի արդյունքում լավագույն դեպքում ձեր դատապարտությունը կարող է գալ հենց ձեզանից, վատագույն դեպքում այն կարող է գալ սատանայից, բայց սատանան կարող է դա անել միայն այն դեպքում, եթե թույլ տաք նրան։ Եթե հավատաք նրա ստերին, եթե չհասկանաք այս ճշմարտությունը, այնպես որ դա կարող է լիազորվել սատանայի կողմից։ Այն դատապարտությունը եւ մեղքի զգացումը, որ դուք ունեք, կարող է դիվային լինել, բայց դրա հիմնապատճառն այն է, որ դուք չեք հասկանում նոր ուխտը։ Դուք դեռ ապրում եք գործերի վրա հիմնված փոխհարաբերության մեջ, եւ ես ասում եմ ձեզ ամենամեծ ճշմարտություններից մեկը, որ շնորհքի եւ հավատքի մասին այս ուսմունքը տրվել է ինձ, այն է, որ ես ազատվել եմ այն համոզմունքից, թե Աստծո սերն իմ հանդեպ համաչափ է իմ բարությանը։ Մարդիկ, ես այնքան ազատ եմ դրանից, Աստված սիրում է ինձ ոչ թե այն պատճառով, որ ես արժանի եմ դրան, այլ որովհետև Աստված սեր է։ Եվ դա ստիպում է ինձ առավել սիրել եւ ծառայել նրան։ Կրկին ես գիտեմ, որ կան շատ մարդիկ, հատկապես կրոնական մարդիկ, ովքեր ասում են, որ եթե դուք մարդկանց պատմեք Աստծո քաղցրության մասին, դա նրանց ազատություն կտա մեղքի մեջ ապրելու։ Սակայն ես երբեք այդպիսի վերապրում չեմ ունեցել։ Գիտեք, երեք ես կնոջս ծաղիկներ էի նվիրել։ Դա ինչ-որ բանի համար չէր, նա չէր վաստակել դա, նա որևէ բան չէր արել։ Ու երբ նա տեսնում է, որ իրեն ծաղիկ եմ նվիրում, դա չի ստիպում նրան գնալ եւ շնություն գործել, որովհետեւ նա մտածում է, որ ինքը չի վաստակել այդ ծաղիկները։ Բայց միևնույնն է, ես սիրում եմ իրեն, ուստի կարելի է գնալ եւ շնություն գործել։ Ոչ։ Երբ դուք մարդուն սեր եք ցուցաբերում եւ նա ընդունում է այդ սերը, դա ստիպում է նրան ավելի շատ սիրել ձեզ, ու դա կրկին շահում է նրա սիրտը։ Բնականում մենք հասկանում ենք սա։ Ձեր կողակցին լավ վերաբերվելը չի ստիպում նրան օգտվել դրանից, բայց եթե դուք շարունակ բծախնդրություն եք ցուցաբերում եւ քննադատում ձեր կողակցին ու նրա առջեւ կատարելության չափանիշ դնում, հենց դա էլ նրան կհեռացնի ձեզանից։ Մինչդեռ կրոնական աշխարհում այլ է։ Մենք կարծում ենք, թե որքան ավելի շատ ենք դատապարտվում, որքան ավելի շատ օրենքներ են դրվում մեզ վրա, որքան ավելի շատ ենք լսում Աստծո բարկության եւ պատժի մասին, այնքան ավելի շատ ենք սիրում Աստծուն։ Ոչ, ինչպես գրված է առաջին Հովհաննեսի 4-րդ գլխում, մենք սիրենք նրան, որովհետեւ առաջ նա սիրեց մեզ։ Խարիսը 3-րդ տարվա մեջ բանակ է զինում յուրաքանչյուր հասարակության մեջ ազդեցության 7 սարերը գրավելու համար։ Մեր ծառայության դպրոցում դուք կենտրոնանում եք ձեր պարգևների եւ կոչումների վրա ու դրանք գործի մեջ դնում։ Ուսանողները փոխադարձ կապ են հաստատում եւ սովորում հնգապատիկ ծառայության մեջ գտնվող ծառայողներից, զինվելով գործնական գիտելիքներով, որոնք անհրաժեշտ են նրանց, որպեսզի կարողանան ծնունդ տալ այն ծառայությանը, որն Աստված դրել է նրանց սրտում։ Յուրաքանչյուրն ունի կոչում, յուրաքանչյուրն առանձնացված է ինչ-որ բանի համար։ Սա այն վայրն է, որտեղ զինվում են, լցվում, քաջալերվում, ապա ճանապարհ ընկնում անելու այն, ինչ Աստված կանչել է մեզ անելու։ Բոցավառեք ձեր տեսիլքը եւ գրավեք ձեր սարը։ Մեր ծառայության դպրոցի մասին լրացուցիչ տեղեկությունների համար այցելեք charisbiblecollege.org, թեքից third year։ Ես խրախուսում եմ ձեզ այցելել մեր կայքի ներքին պատմություններ բաժինը։ Ես հարցազրույց եմ անցկացնում մարդկանց հետ ու այս ամիս իմ հյուրերն են Դեյվ եւ Մարիան Ռիֆելները։
Դեյվը 44 տարվա ոսկրաբույժ է, լսելով իմ ուսմունքը Աստված ցանկանում է, որ դու առողջ լինես թեմայով, նա հայտնաբերում է, որ ինքն ունի իշխանություն։ Այդ իշխանությամբ նա խոսում է և տեսնում, թե ինչպես է Ալցհեյմերի հիվանդությամբ տառապող կինը բժշկվում։ Վերջինս լիովին առողջանում է և վերադառնում տուն, իսկ Դեյվն այնքան օրհնված է լինում, որ թողնում է իր 44 տարվա գործունեությունը, գալիս և սովորում Աստվածաշնչյան քոլեջում, իսկ այժմ նա ծառայում է մարդկանց, առաջնորդում նրանց դեպի Տերը։ Սա օրհնություն կլինի ձեզ համար, այնպես որ այցելեք մեր կայք awmi.net։ Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել մի բանի մասին, որը շատ քիչ մարդիկ են գիտակցում։ Մենք մեծ աշխատանք ենք կատարում աշակերտության ուղղությամբ և ունենք մի ծրագիր, որն անվանել ենք Դեմո։ Այն հապավում է և նշանակում է աշակերտություն, ավետարանչություն, միսիոներական գործունեություն։ Այս ծրագիրը գործում է ամբողջ աշխարհով մեկ, սակայն ներկայումս կենտրոնացած է հիմնականում Աֆրիկայի 3 երկրների վրա և շաբաթական բառացիորեն 100 հազարավոր մարդիկ են ընդգրկվում աշակերտության այս ծրագրում, ու մենք մարդկանց պարզապես ձուկ չենք տալիս, այլ սովորեցնում ենք ձուկ որսալ։ Մենք նրանց սովորեցնում ենք ինչպես հետևեն իրենց հունձքին, ինչպես վարվեն մաքրված ջրի հետ։ Դա մի ծրագիր է, որը հասնում է շատ մարդկանց։ Այս մասին ավելի շատ տեղեկություններ կան, քան ես կարող եմ ձեզ տալ, այնպես որ այցելեք մեր կայք և գտեք մեր Դեմո ծառայությունը։ Ցանկանում եք կապ հաստատել համախոհ հավատացյալների հետ, այդ դեպքում Խարիս աստվածաշնչյան դասընթացները ձեզ համար են։ Այցելելով charisbiblestudies.net դուք կհայտնաբերեք ձեզ հարմար աստվածաշնչյան դասընթացը։ Շնորհակալություն, որ դիտում եք Ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմեքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ և շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու և ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները և անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ և ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում, և որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները և այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ և շաբաթը 7 օր, այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմեքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում։ Որտեղ էլ դիտեք Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը և սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմեքի հետ։